Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, այսօր անգամիևս պիտի շարունակենք մեր լուսապանությունները, մեր դեղեկությունները, ինչպես նախաբես շարունակած էինք հայկական և թրքական երկերու առնչությամբ։ Վերհիշեցնելու համար ձեզի, թե ինչ է նյութը, օրինակի համար ասի առաջ ցուցադրել էինք ունինք երկեր, որ մեր դղակը երկեն, հայ երկիչները երկեն, հայ երաշխիքները գադարեն, և նույն երկերու գա թրքական դեսակը, որ թուրք երկիչները և թուրք երաշխիքները գադարեն։ Եվ մեր հարցը այդ էր, որ այդ գադարումները, որ կտեսնեք, լսածեք և ուրիշ ալ պիտի տեսնեք, արդյոք հայկական են, թե թրքական են, արդյոք հայերը որտեղ են թրքերից, թե թուրքերը մեզնից վերցրել են։ Այսի շատ բարձպան է ասոր մեջ ոչ քաղաքական լուսապանություններ կան, վերլուծումներ կան, ոչ մեր հայտադը հետապնդելու, հողերը բանջելու հարցեր կան, ոչ էլ մեր իրավունքները թշնամին հանձնելու հարցեր կան, միևնույն ժամանակ չենք ուզեր այս ձևով խորիկ, թե մենք կփորձենք ձաղրել, մեղադրել կամ հայտարարել մեր երկիչները, մեր գադարողները։ Բոլորն էլ մեր ընկերներ եղած են, և ինչպես գիտեք, 360-ը ավելի երաշխիքներ, երկիչներ 26 տարիներու ընթացքին հայտել են ժամի դռներին, ներս մտած են, բարեկամացած են, ընկերներ դարձած են և կշարունակեն։ Եվ այդ նկարահանումները, որ կտեսնեք, հայ երկիչներու գադարված նկարահանումները, մեծամասնությունը գրեթե 90%-ը մեր մոտ նկարահանված է։ Այնպես որ մենք ոչ մեկ ձևով, ոչ մեկ անարքանք կամ հալածանք չունենք այդ դողոցանտեր։ Բայց ավելի կուզենք լուսաբանել, ինչպես ասի առաջացած է, որ եւ որ ճաշը գուտենք, կուզենք իմանալ, թե այդ բնագի մեջն ինչ է, փանջերեղեն է, միս է, ինչ է եւ այլն, ավելի ճիշտ բացատրած լանումը։ Սակայն այսօր ես ցեզի ունիմ հետաքրքրական օրեն, շատ հաջելի եւ ինձ շատ սրդիս մոտ երաժիշտ մայստրոմը, վստահ եմ, որ ձեր բոլորին ծանոթ պետք է լա, եւ եթե ծանոթ չէ, ցեզի պիտի զարմանամ, որովհետեւ շատ քիչ հայեր գոյություն ունին աշխարհի բոլոր ցալկերուն, որ իր մասին տեղեկություն չունենան։ Բայց ավելի լուսաբանելու համար, թե իմ հյուրուսով է այսօր, ձեզ պիտի դեսայերիզմը ցուցադրեմ, գադարումը իմ սիրելի հյուրեն։ Եթե գոկորը պատրաստ է, անշուշտ կարող ենք տեսնել այդ դեսայերիզը։ Այդքան
շուտով չէի գտնի դժբախտիս, դելին էի կլավբան սպիտակոմ Այսպես, հարգելի բարեկամներ, տեսակ մեր հյուրով էր այսօր, ես այսօր ուրախությամբ ձեզ ներկայացնեմ Զինկը, որ այստեղ մոտս է, մեր բոլորի սիրելի մայստրոն Ջիվան Կասպարյանը։ Բարեկ ասես Ջիվան, ինձ համար մայստրո ես դու, և եթե չնեղանաս, պիտի գործածեմ այդ բառը։ Խնդրեմ, նախ ուրախեմ, որ առիթ ունեցար նորեն այցելելու մեր կաղուտ այստեղ, որտեղ վերջին անգամ չեմ հիշում երբ էր եկել էիր, այս նկարահանումները, որ հիմա ցույց տվեցինք, կարծեմ մոտ 10-12 տարվա նկարահանումներ։ Այո, սա հին ձայնագրություններ են, և նույնիսկ ես զարմացա, որ մինչև հիմա պաշտպանել են։ Չէ, մեր համարյա մեր մոտ բոլորը մնացել են տարածքում 14 տարվա երևի ձայնագրություններ, ես երիտասարդ էի այնտեղ։ Լավ, ինչ լուրեր ունես մեզ համար, ինչ լուրեր ես բերել։ Անշուշտ գիտես մեր թեման այսօր, որ խոսում ենք, ընդառաջ հայկական և թրքական երաժշտության մասին է, բայց մինչ այդ, եթե ուրիշ բաներ ունիս ասելիք, ասեմ ձեզ, իհարկե ես նորություններ շատ ունիմ, բայց մի փոքր նորություններից աշխատեմ ծանոթացնեմ ժողովրդին, լսողներին, մեր հայրենակիցներին։ Նախ նոր երեք ֆիլմերի մեջ նվագեցի, Ջյունը և Մոխիր, Սիրիանա, Դավինչի կոդը։ Այդ երեք ֆիլմի մեջ նվագեցի, որ բավականի հաջողություն ունեցավ այդ ֆիլմերը։ Երկրորդ հերթին մի ուրիշ ծրագիր ունենք Պիտեր Գաբրիելի, Մայքլ Բրուքի, Բրայան Մեյի հետ, ունենք մի երիտասարդ հայ տղա, որը Գարիկ Իսրայելյան, վերջին Վիկտոր Համբարձումյանի ասպերանտներից է, բայց 12 տարի ապրում է Իսպանիայում, այնտեղ բավականի մեծ հաջողություններ ունի, և ձայնագրել է երկրային տիեզերական բոլոր ձայները, լուսին, արև, մի խոսքով ինչքան աստղեր կան, բան մի քանի 100 տեսակի ձայներ, և այդ ձայների վրա աշխատում ենք նոր ձայնագրություններ անելու, շատ հետաքրքիր է իհարկե, ձայնագրություններ արված են, ես Ցյուրիխում ձայնագրել եմ այդ ձայնագրությունները, հիմա դարամ աշխատում են, որ այդ ձայների վրա, որպեսի նոր խոսք ասենք աշխարին, ոչ թե միայն հայերի համար, այլ աշխարին, դա շատ հետաքրքիր ծրագիր է, լավ պրոյեկտ է, ես կարծում եմ, որ պիտքի մեծ հաջողություն։ Գիտեք ինչ, ես միշտ ինձ մտահոգած էր, հիմա շատ անգամ գործիքներ կան, դովակարաններ կան, որ օրինակ համար ներկայացվում որպես միջին արևելյան գործիք, որպես տարբեր ասկերու գործիք եւ այլն, հիմա հայկական դուդուկի բարակային որքան դեղեցություն ունի օդարը, որ այդ գործիքը որ գոյություն ունի հայկական է։ Ես ձեզ ասեմ, նախ դուդուկ խոսքը հայերեն չէ, անշուշտ իսկականանունը ծիրանափողը, այո, որը պատրաստվում է ծիրանի փայտից,
Եվ ծիրան, ինչպես գիտեք, հայկական միրգ է եւ բայց մի քիչ դժվար է օդարին ծիրանապող ասել, չէ՞։ Դա ռուսական ծակում ունի դուդուկ, որովհետեւ դուդկա խոսքից է։ Բայց թուրքերն ա դուդուկ ասեն, չէ՞, դուդուկ սրինքի մարին փողային գործիքներուն դարավես պայծ։ Ես ասեմ, նախ թուրքերը դուդուկ չունեն։ Եվ շատ օգտագործում են բայց ասում են բալաբան։ Եվ իրանց նվագած բանը կարիկատուրա է, նվագած դուդուկը։ Դուդուկը նվագում են իսկական հայերը եւ իսկական հայկական գործիք է։ Չէ, անշուշտ է, ես վստահ եմ, ադամ մենակի մսածան է, որ մտահոգություն է, որ վերջը չդառնա ինչպես օրինակ համար Ուդին համար, ասում են միջին արևելյան գործիք, բայց բազուկային համար ասում են, որ հունական է, որոշմաներ կա, որ ազգի անունը դալիս են, որոշ գործիքներ կա, որ ասում են միջին արևելյան, հիմա չպատահի, որ հանկարծ դուդուկն ալպես կորցնենք։ Չեն կարող կորցնել, որտեղ դրա արդեն ՅՈՒՆԵՍԿՕ-ն 22-րդ դարի ընդունեց հայկական դուդուկը, ընդունեց աշխարհում ամենա սրտի եւ կոնցերտային գործիք, որպես հայկական գործիք, որպես armenian instrument, հայկական գործիք։ Եվ այնտեղի մասին մի քիչ հայերեն խոսում են։ Ես 4 անգամ ՅՈՒՆԵՍԿՕ-ի չեմպիոն եմ եղել, այսինքն ՅՈՒՆԵՍԿՕ-ի հաղթողը։ Աշխարհում ներկայացրել են բոլոր աշխարհի ծայրամասերում, աշխարհի ամենալավագույն արտիստների հետ նվագել եմ, կոնցերտներ եմ տվել, ձայնագրություններ եմ արել, այսինքն ինչպես ին Մայքլ Բրուք, Ստինգ, Լայնի Ռիչի, Լուդվիկո, Լուիջի, Պիտեր Գաբրիել, Բրայն Մեյ, Բրայնինո, շատ արտիստների հետ աշխատարճակ, որ տարբեր երկրների, Եվրոպայի, Ամերիկայի, մի խոսքով, դեռ Ռուսաստանը չեմ հաշվում, Ռուսաստան արդեն մերն է, վերջի տարիներս արդեն շատ, ավելի շատ տարածեց։ Գարձեմ, դուք բոլի սալ կտմեսակ, չէ, մի քանի Ստամբուլ բաներ դուք եք, մի քանի Ստամբուլ եղել եմ եւ առաջին ես եղա Ստամբուլ, Վալեն Վայդրի հետ շվեցարիացի հայտնի արֆանվագողը, որը ամսի 23-ին կարծեմ ինքստեղ համերգ ունի, երեհամերգն է եւ իմ մասին խոսեցին Դերա Պետրով, ամերիկյան հերոստացով իմ մասին խոսեց եւ ցույց տվեցին ինձ իր հետ ելույթի ժամանակ։ Ինձ որ հրավիրեց, ասեց, ես Լոնդոնում էի, համերգ էի, ինձ ասեց, որ ջան, ես ուզում եմ, որ դու ինձ հետ գաս Ստամբուլ, ես ասի, ինձ չեմ թողի Ստամբուլ, ասեց, ինչու ասի, որովհետեւ մենք հարցեր ունենք, հայկական հարցեր ունենք, որ իրանք մեզ չեն թողի եւ մի անգամ ինձ չեն ընդունել, ասեցին, ազգանունդ կփոխես Մոսկվայում, սովետի ժամանակ, ժամանակ ասեցին, դու կգնաս։ Ես ասեցի, ես իմ ազգանունս չեմ կարող փոխեմ, իմ ազգանունս կմնա եւ ես Ստամբուլ չեմ ուզում գնալ։ Եվ եկա Բեյրութ, Բեյրութում սպասեցի, խումբը գնաց Ստամբուլ, վերադարձա Բեյրութ, Բեյրութի չարունակեցի, այսպես մի տուր էր, մեծ տուր էր, ռուսներ կային, մի խոսքով տարբեր ազգերի երաժիշներ էին։ Եվ այսպես երկրորդ օրը ինքը ինձ զանգեց, ասեց, որ իմ մենեջերը խոսել է մինիստրի հետ կուլտուրայի, Ստամբուլի, ինքը ասել է, որ մենք շատ լավ գիտենք իր երաժշտությունը, իր շատ լավ ճանաչում ենք իր արվեստը, բայց իրան չենք տեսել, ինքը միշտ կարող է գամ մեր երկիր, մենք իրեն կընդունենք։ Ես հիմա վախենալով մտնում եմ Ստամբուլ, երկրորդ օրը Լոնդոնից թռում եմ մենակը Ստամբուլ, մի հատ էլ ֆիլմ կար, որ նարկոտիկ էի դրել, ինչ-որ բանի մեջ եւ այլ եւ այլ, այսպես այդ բանը մտածել գլխիս մեջ, նույնիսկ հետս ոչ մի բան չեմ տարել, ոչ մի բան չեմ տարել, հետս ուղղակի մի հատ իմ ձեռքի գործիքներ եւ իմ հակիս հակոստը։ Եկա հիմա, ասում է, ներս մտա, տեսա գրած Ջիվան Գասպարյան, դիմավորում են մի հատ էլ հայ մարդ հետները, թարգմանիչ, որ ինձ ամիջապես մոտեցա, իրանք իմացան, որ ես եմ, վերցրեցին, տարան, ինձ իհարկե լավ ընդունեցին, մի խոսքով մի շաբաթ մնացի Ստամբուլ, հիմա համերգի ժամանակ ֆրանսիացին պետի ելույթ ունենա, ճապոնացին, իտալացին, չորրորդ համարը ես եմ, չորրորդ սոլիստը, ես պետք է ելույթ ունենամ, հիմա
Երբ որ Վալեն Վայդերը հայտարարեց հիմա ելույթ կունենա համաշխարհային եւ այլ այսպես լեգենդ դուդուկի մեծ վարպետ Ջիվան էլ չասեց Գասպարյանը ամբողջ ժողովուրդը ոտքի կանգնեցին եւ սկսեցին ծափալել։ Ես դուրս եկա, բեմ նախ չէի կարող դուրս գայի հուզմունքից, բեմ մտածում եմ ես ինչ եղավ։ Ես վախենում եի գայի այնտեղ, ասես այնտեղ 7000 ժողովուրդ լցրած ամառային թատրոնում եւ բոլոր եւ թուրքեր եւ հայեր եւ ամերիկացիներ տարբեր ազգերի հետ այո։ Ու ինձ սկսեցին ընկան հարցեր տալես։ Ժորնալիստները թափել են իմ գլխին ու սկսել են ես էլ անպատրաստ հարցեր են տալիս ինձ, ես ասում եմ քաղաքականությունով չեմ զբաղվում։ Այո, ժամանակալ է զգուշ ես անպայման, որ սխալ բան չասես։ Դե մարդ ես, հնարավորա որ խոսքի մեջ սխալվես, մի հետո ասես սխալ։ Չէ, այսինքն երկու կողմը կարգոցվես, չէ հայերի։ Դա իմ մասնագիտությունը չի, իմ մասնագիտությունը երաժշտությունը։ Մի խոսքով այսպես եւ արդեն իրանք Այդ անշուշտ առաջին այցելությունը առաջի այցելությունը ես 4 անգամ եմ եղել եւ իրանց հերոսացությունով առաջին մարդն ա եղել որ ես ելույթ եմ ունեցել իրանց առաջի անիկով իսկ գալով թուրք երաժիշտերին այսին թուրք երաժիշտները ոնց էին սկսեց դիմավորում անկեղծ եմ ասում սա ոչ թե բան ձերքերս որ ես համբյուրում են ցենց խոնարհում են Եվ երբ որ աղջիկը ինձ հարցնում է, բանի ժամանակ ասում է, մենք էլ ունենք դուդուկ, դուք ինչպես եք ասում, որ ձերն է, ձեր ազգայինն է, ես ասեցի հետո ինչ, հայերն էլ են բալալեյկա նվագում, բայց չի նշանակում, որ բալալեյկան հայկական գործիք է, գամաղուտ են նվագում, այո։ Մի խոսքով, այսպեսի խոսակցությունները էլ է գնացել։ Հետո իրանք համոզվել են, որ դուդուկը հայկական գործիք է։ Բայց հիմա շատ օգտագործում են, գիտես, համարյա բոլոր նվագախմբերի մեջ շատ դերերում դժբախտաբար մի քիչ անճաշակ են օգտագործում։ Ես մի օր Ռուսաստան։ Հադարամար ես վախենում եմ, որ անգա չտարնա որ ասեն, որ ասի մեր գործիկն է, հադարամար։ Չեն կարող, որտեղ արդեն ՅՈՒՆԵՍԿՕ-ն ընդունել է հայկական դուդուկը։ Ես ասեցի Այո, չէ, գիտեմ, գիտեմ։ Միջազգային կոնցերտային ամենալավագույն գործիկն են համարել։ Սա շատ մեծ բան է, երբ սա ամբողջ աշխարհը խոսես դրա մասին, թերթերը գրեցին, դժբախտաբար մեր ժուրնալիստները քնած են, չեն գրում, որ մարդիկ իմանան։ Ես Բոմեքս 2002 թվի 6000 տարվա Թաքու կարևոր է բանը ստացա, որ մի տեղ ընդամենը եւ այդ 1800 մարդ էր մասնակցում 70 քանի երկրից եւ Գերմանիայում Եվ այդ մրցանակը ես ստացա մենակ, երբ մի քանի տարի մեկ անում, դա դալիս են մրցանակը ոչ թե մենան կատարողի համար, դալիս են ազգային երաժշտությունը այդ որակի համար, սա վերաբերում է հայ ժողովրդին, Հայաստանին եւ վերաբերում է ինձ անձամբ, որ ես եմ կատարել։ Դժվախտաբար չեն գրում թերթերի մեջ ու շատ այդպեսի բաներ։ Ես մոտավորապես 8 միջազգային մրցույթների լաուրեատ եմ, որը ստացել եմ ոսկե մեդալ, պաշտպանվում եմ ամբողջ աշխարհում։ Ագոնե Հայաստանի թերթեր պետք է գրեն, ասենք որ արդասահման անչափ դժվախտաբար հիմա օկնականներ բաներ չունեն, բայց այդ բաների վրա շատ ուշադրություն։ Այս համար ասկային բաներն ալ կարևոր չէ, բայց հիմա դժվախտաբար մի քիչ пассив են, կամ թե չեն հետակում, կամ հնարավորություններ չունեն, չեմ հասկանում։ Մի խոսքով, բայց շատ բաներ կա, որ իհարկե չեն իմանում, բայց բաներ կա, որ մարդիկ իրանք արժեք չունեն տեղից։ Եվ մեծանում են, ես ենց նստաստոնը զալվանում եմ, ասեմ, ես ովա, մի որ տանկեղծ ասեմ, թողինց դերի ժողորդը և անեսպեսի խոսի խոսկի համար, մի որ նստաց են, հեկել եմ ամերիկան, նստել եմ եկել, ինձ ասում են, հայտնի ճանանչված, հայտնի երկիչ, գոված, պետք է երկիչ ես համար, Ասեց, տեսնես ես ով այս հայտնի երկիչը, որ ես չեմ ճանաչում այդ անով։ Ուրեմն նայեցի տենամ Երևանում իմ ավտոփչող դզողն է։ Դառնա այդեն հայտնի երկիչ, որ երկելուց այնքան հեռու է, որ ասելու բան չի։ Ես սկսեցի ծիծաղալ մտքիս մեջ, ասի ուրեմն մարդը կարող աստեղ մի $200 փող տա աշատ եւ իրան մեծանել սարկեն, ես ինչ գիտեմ ինչ կարելի։ Գիտես ինչ մեծությունները պետք է մնան մեծություն։ Այո, բայց փոքրությունները պետք է մնան փոքրություն, եթե նրանց մասին խոսվում է, պետք է չափի մեջ խոսացվի։
Ախոսողները, այո, հիմա ախոսողները զանուցում են աշխարհահռչակ եւ այլն, այո, խոսքերս չի կարելի աշխարհահռչակ, կարող ես ել ժողովրդական լավագույն կատարողներից կարող ես ասել, կարող ես ասել, բայց ինչ գիտես, մենք ու ժամանակ հիմակվա երկիշնելա շատ չեն կնար մեղադրել, որովհետեւ արվեստի հետ արհեստը ավելի կարևոր եղած է, այսինքն գյանքը այդ պայմաններ այդպես սպերազեն, որ մարդը դրան պիտի շահի, որ ապրվի, գիտենք ինչպես, ինքը չի գրնալ, արվեստը դառնա բիզնես, արհեստը, արվեստ եւ արհեստ խառնված է իրար, ցավը դրան մեջնա, որի մասը խառնվել է իրար, մեր ժամ մենք որ մեծացել ենք, դաստիարակվել ենք, մենք արվեստ ենք սովորել, այո, բարդականությունս կա, ուսում ենք, արվեստ ենք սովորել եւ լսել ենք մեր մեծերին, լսել ենք Կոմիտաս, Երկմալյան, ես ինչ գիտեմ, տարբեր մարդկանց շատ խիստ այ երի Հայաստանում արվեստը ճիշտ երկելու համար։ Ուրեմն ամեն ինչ իր դեղը ուներ, գիտեք ինչ։ Ռեստորաններում ես ռաբիզի տնօրինն եմ եղել 25 տարի։ Ուրեմն երբ որ ռեստորանների երկիշների համար մենք ծրագիր էինք կազմում, հատուկ ծրագիր ունեինք, եւ կուլտուրայի մինիստրը գրողների միության քարտ ուղարման այսպիսի մարդկանցով հավաքվում էինք։ Բոլորը ստորագրում էինք տակ, որ այդ երկերը կարելի է երկել, թե ոչ։ Ամեն մի խուժան երկ չէինք թողում, որ երկեին։ Հաճախորդները գալիս էին, փող են տալիս, նվագողներն ասում են՝ դիմակեք, բայց նրանք ասում են՝ չենք։ Բայց մի քիչ անալ շատ էր գար, թե հավանաբար կարող է շատ դեր։ Հա, այսինքն կոնտրոլը չափը բերելնա, որովհետև հիմա օրինակ համար ոչ չկա, ոչ Հայաստանում։ Չէ, այստեղ համերկային փեմերի վրա գելեն օրինակ համար։ Դա չէ, հիմա գիտեմ։ Անհարմար երկեր գեն։ Այո։ Ես ձեզ ասեմ, պարահանդեսի ծրագիր։ Այո։ Հարսանիքի ծրագիրը բոլորը։ Ուրիշ է։ Չէ, դիտի մնա սրայի մեջ։ Միշտ մենք ունեցել ենք ես ադեսագետով, այո, որովհետև ինչ պետք է ունենան։ Հիմա ես օրինակ համար երկիշները Հարսանիկը չի կարող նստիկ կլասիկայով գնել։ Հարսանիկը պետք է ուրախանան։ Հիմա օրինակ համար երբեմն նկատողություններ եմ անգերներ են չեքսեմ, որ դրեք որ երկեք հիմա սրահի մեջ Հարսանիկի Ասյանի, քեզ գստիբեմ որ երկես փող է դալիս մարդը, քեզ ասում որ ինձ համար ասի ինչ երկ երկե, պիտի երկես, չէ՞, աբրանք կառնելու նման։ Բայց ասում է որ համերկ եք ունենում, համերկ եք տասավորում, բան եք անում։ Զսկուշացեք ձեր ցանկը, երկացանկը որ վերցում եք, ոս զգուշացեք մի քիչ, լավ զադողություն արեք, գիտեք իր արժեքը բայցեք, երկի երաշխիքան արժեքը բայցեք, բայց նորենա չեմ գնար մեղադրել, ամեն ինչ սա գիտեք ինչից է գալիս, սա գալիս է հենց սկզբի երկերը տարածելուց եւ ճաշակից, մարդկանց ճաշակից, դուք չեք կարող ստիպել մարդուն ասել, թե շրջաբադը, շրջավայրը որ մեզանում է, երկը մի լսի, չեք կարող, ոչ մեկը չեն կարող եւ իրանք չունենք այդ մարդը մետա սիրում, մետա ուզում։ Չէ, ճիշտ այդ է, հիմա ինչ որ սիրել են համար հաջողալի է։ Սա հարց է։ Հիմա նույնը աս թրկական եւ հայկական երաժշտության մասին որ խոսում էինք, օրինակ համար Հենրի Գանասյանը երաժիշտ մարդ է եւ դերի աղապան է, այո։ Եվ երբ որ վերլուզումներ եղավ, այդ երկերը որ ցույց տրվեցավ, ասա որ լադերը, բաները, նոտաներու կազմվածքը, շահվածքը եւ այլն նկատի առնելով ինչպես քիչ առաջ ասում էիր, սա բանուկ թրկական երկեր են։ Բայց ուզում են երկել թող երկեն։ Սիրում են երկել թող երկեն, բայց թող իմանան որ թուրքական երկեր են։ Ու այսինքն ամեն երկերի համար չէ։ Պրինցիպով դեմեմ թուրքական երկերը հայկական խայերեն խոսքերով եւ անիմաստ խոսքերով։ Անկապ խոսքերով։ Հիմար խոսքերով նույնիսկ կարելի ասել։ Երկի խոսքը շատ մեծ նշանակություն ունի, երկի խոսքը 80% հայերեն լեզուն է, գիտես, երկի խոսքը։ Այո, երկը առաջ հերթին որ մարդը երկը լսում է, մտածում է թե ինչի մասին է երկը։ Բայց հիմա երկում են, արի, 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 թեկուզ 1000 տարի հետո, արի 1000 տարի հետո գա, ինչ պետք է անես։ Նա 1000 տարի դու չես ապրելու, 1000 տարի նա չէ։ Այսինքն անիմաստ։ Հա, այսինքն երկեր կան, որ նույնիսկ հայրենիք են եկած երկեր կան անիմաստ, գիտես ինչ է։ Չի կարելի։ Օրինակ համար կարուն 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 է, մեկ անցյալ որ ասում էր, ինչ կնշանակե սիրուն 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 է։ Այդ կոսեփսեվ, այդ կոսեփսեվ աչերով։ Այո, սա գեղեցիկ երկ է։ Չէ, չէ, երկը գեղեցիկ երկ է։ Կատակ երկ է։ Չէ, գիտեմ, բայց միշտ ունեցել են անիմաստ խոսքերը։ Համայակի աշտարակի պոպոկը, համայակի սապոկը, ինչ կապ ունի։ Բայց մենք սա կատակ երկեր են, երկել են միշտ։ Բայց իրենք ագրնան կատակի նման առնել այդ բարակային, չէ՞։ Այո, իհարկե։ Այսինքն իրենց խոսքերը, որ օրինակ համար չենք հավանում, գրնան իրենք կատակի նման առնել։ Բայց իրականում ի՞նչ թուրքերեն, թուրքերեն երկել նալ այդպես են։ Բնավ կապ չունի։ Մարդը ասում է դանիկը դրել եմ վարելիկ, այսօր նավը գնալիք մի ասես բաներ, անիմաս, որքան ադեմ որ բան վերջանախ, բարեր նույնց է որ վերջանախ, գիտես ինչպես։ Բայց հիմա դու ինչ կմտածես այս ուսումնասիրություն, որ անում ենք թրկական և հարկական երկերու, որ դեսագի երկերը խորիս որ ավելի հայկական են,
որ դեսակ երկերը դարող են լինել, այո, այսօր եւ հին եւ այսօր, որտեւ հին երկերու մեջ ալգան, որ բավական ես ցույց տվել եմ արդեն շարժեր անգամ եւս գտնել, օրինակ համար Սարգսյաններ, հազար տարի կսպասեմ, հետո Հայկաչեր եւ այլն, եւ այլսպես երկեր, կարուն կարուն է ադերկը, եւ ասում են կարուն կարուն նախ հայկական չէ, վրացական երկեր էր, չէ, ներողություն, Ադրբեջանի, ոչ, ոչ, չեմ կերը երկաժիշտ ասեմ, երկը կառուցված ունի եւ լատ ունի, նայեք տեսեք Ալայլուղը, այո, հիմա կարող ես 100 ձեւի երկես Ալայլուղը, այնպես երկես որնաս ջազյալ վերածվել, կարող ես երկես որ հայերեն լինի, դա կարող ես երկես, բայց երկի կառուցվածքը հայերեն է, հայա մաքուր, հետո շատ գեղեցիկ երկ են դրանք, նախ թուրքերը վերցրեն, դուրն եկել, այ վերցրել է թուրքերեն խոսքեր ասել, կամ Ալայլուղ թուրքերեն խոսքա, չէ՞ որ ժամանակին հայերը, թուրքերը միասին, քրդերը, սաղ միասին են ապրել, եւ այն ժամանակ նո սա տեսեք Սայատնովա երկերի կեսը չեն հասկանում ժողովուրդը, այ շրջանի հայկական լեզուն այդպես է, բայց երկ հայերը իր աբրած շրջանի լեզուն այդպես է, բարերը օգտագործել են, ոչ միայն այսօր էլ մենք նույնիսկ օգտագործում ենք խոսակցությունների մեջ, ոչ բոլորը իհարկե, մարդիկ կան օգտագործում են թուրքերեն բարեր հայկական հայերի խոսակցության մեջ, շատ ունենք այդպես, այո ունենք, դա մարավան Հայաստան շատ չգիտենք դա մերնա թե ինչ, չէ այլ թուրքերեն է, օրինակ համար նույն բարերը որ արդասահմանի մեջ օգտագործում են, այո հայերեն բարերը կանոց խոսքերը կա Հայաստանի մեջ, զորավարացի ամեն անգամ որ գնում է Հայաստան գալիս է անչափ թուրքերեն բարերը էի լսում, որ իսկ դժբախտաբար կան շատ շատ գա, դեռ մինչև հիմա մնացել է, այո այո, ուրեմն եւ օգտագործում են, սա գալիս է մի բանից, որ պատմությունից, սա գալիս է կյանքից եւ իր ձեւից, բայց երկը լավ, ես հիմա ցեզի անակնկալ ունեմ, փոխեցի ամբողջ պլանը, ցեզի երկը ցույց տվի դամ, շատ բարի, որ ամոր լսերը իսկապես հուզվել է եւ մինչեւ այսօր իմ վրա շատ մեծ աստեցություն տված է, թե ինչպես կարող է այդ երկը հայերեն լինի, որ ամբողջ մեր յանքի մեջ ողբացել են այդ երկով մեր նահատակների համար, հանգարձ երկում է թրքերեն եւ թրքերը գխորին իրենց է, այսինքն ասի առաջին անգամ լալովի դեսնենք, մինա գոկորին ասեմ, որ փոփոխություն եմ արել, գոկոր ջան գներես, տասավորում որ արած էի փոխենք, դնենք այդ ողբի երկը, որ առաջին անգամ լալով մեր մայստրոն ալս է, հետո գխոսինք այդ մասին, եթե պատրաստ ես, եթե պատրաստ չես խոսակցությունը շարունակեմ,
Հարկելի բարեկամներ, Թշվախտ ապար ստիված ենք ասմեկ ցույց տալ Մանավանդ Աբիլյան եղերնի ժամանակներն է, իմ հրաշ շատ աստած է աս երկը իրականության մեջ, միս բոլոր երկերը, որ ձեզ ցույց եմ տվեր, Սարեգյալինն է, Այլուխն է, Հայկաչերն է, եւ այլն, անչափ չեր ինձի աստած, որքան ասմեկ երկը, սակայն նորեն հարցական նշան է, թե արդյոք աս երկը մերն է, թե իրենցն է, չենք գիտեր, հիմա մայստրոյի Ուրիշ հարցնեմ, թե ինքը ինչ կմտածի այդ օր համար։ Գիտեք, նախ սա շատ հին երգ է, շատ հին երգ է։ Նոր երգ չէ։ Սա 10 թվականի այդ թվերի երգերից է։ 100 տարի առաջ երգել են այդ երգը։ Բայց եթե 100 տարի առաջ երգել են, նյութը բանի մասին է, չէ՞, 1915-ին է տեղի ունեցած։ Իհարկե, բայց այդ երգը Բայց եղանակը կոյտուն ուներ, այսինքն։ Նո, սա ժողովրդական երգ է։ Ամբողջ հարցը կատարումի մեջն է։ Ոճը, ոճը, թե ինչ ձևի ես մեկնաբանում եւ ինչ ձևի ես երգում։ Այնտեղ դες նոտաներ կան, քարոր տոներ կան։ Շատ է որ հասկացելի է, զի ադոր համար պիտի հասեի գեզի։ Այո, գիտեք ինչ եմ արում, օրինակ դարարի րարա, բանը ասինքն շատ հայկական բան չի գա մեջը, ավելի օրիենտալ բան ունի։ Գիտեք որ ժողովուրդը այդ թվերին ազդեցողությունները եղել է, չէ՞։ Թուրքական, հայկական ազդեցողությունները իր վրա եղել է, դարերով միասին են ապրել, նույնիսկ չէ՞։ Անշուշտ, օտարյուրեն հազար դարի ինչ որ ասում են։ Հիմա երգը վիճելու երգ է, որովհետև դրա կոմպոզիտորը չկա, այլ երգում են իրենց ոճով, օրինակ այն աղջիկը, որ երգեց, նա էլ սխալ էր երգում։ Այն թուրք աղջիկն էր, որ երգեց, նա էլ էր սխալ երգում, շինցու էր նրա մոտ, ֆրազաների մեջ եւ երաժշտությունը, խոսքերը մի կերպ տեղավորում էր, բայց երգը այս պետք է չլինի այս երգի մեջ, այս երգը շատ զուլալ պետք է, ճիշտ նոտաներով, մաքուր նոտաներով պետք է երգվի, կարող ես այդ երգը երգես եւ թուրքերեն, կարող ես երգես եւ հայերեն, կատարողից է կախված, եթե դու հայ ես, երգում ես հայերեն, քո երգած երգը պետք է լինի հայերեն, հոգիդ եւ կատարումը շատ մեծ նշանակություն ունի, այնտեղ փոքրիկ նոտաներ կան, որ մենք ճունենք այդ նոտաները, դա քարոտ ծայները իրենք ավելի, բայց քարոնի վրա կա ուրիշ գործիքներ, ունի լարային գործիք, լարային չտակի վրա կարող ես, չտակի վրա կարող, ինչ որ դուդուկի վրա կարող, հա մի գործիքի վրա կարող, բացի կլարնետեն, որ արդեն այո կլավաշներ կա, շատ անգամ փչելու երբով ուզում են այդ բանը անել, այո հիմա մենիքան դեր հայերն այդ բանը, հիմա նույնիսկ բաները կիբորդերը սարկել են, որ կարող ես համարյա կարծես, դինեմ հիմա շատ աներին անում, հիմա տեխնիկան զարգացել է, դժբախտաբար դժվարանում ես ասես, թե ո՞վ է գրել սրա կոմպոզիտորը, ո՞վ է, որտեւ դուք այնպիսի մի երգ դրեցիր, որ սա մեր պատմություն, շատ է որ ազդում է, մենք գիտեք Թուրքիայում ապրող մարդիկ, թուրքերի հետ ապրած մարդիկ, այնտեղ երգի ազդեցողությունը եղել է թուրքական, այն կոմիտասը վերցրեց, մշակեց, այո, բոլորը ազատեց այդ գերտո ձայներից, որ ազգային չէր, հայկական չէր, եւ մաքրեց, հանեց դրեց, մի օքի կնատած կոմիտասը զարմացա ինչի համար, որ ասա, որ այո ազատեց, ինչ-ինչ ցավ, որ այո ինքն ով էր, որ իրավունքներ կոմիտասին կնա, օրինակ իրեն բանը դեսագետաներ, որ այո հավաքեց, մաքրեց, դեսպերատ, սակայն ինքը հոգեվորականը լալով տրավադ եկեղեցական ոճը մի քիչ մեջը գրոնական, գիտես, այդ ճիշտ չի ասեն, չէ, գրնալ արի այս գարզիկներ են ասում, չէ, չէ, սրանք սխալ գարզիկներ են, ես չեմ ասում, ես ինքս կընդունեմ, որ մեր իսկական հայկական երաժշտությունը Կոմիտասյանն է, ոչ թե որտեղ ինքը կրած է, որովհետև ինքը հավաքած է, հայ երաժշտություն գիտի, քնած թափարեց ամառը, գիտի Կոմիտասից հալ անվանելը, ես չեմ պատկերացնում, որ ոնց մարդը կարող է, ես Իտալիայում Կոմիտաս եմ նվագել, չէ, չի ասավ սխալ, ինքը այդ բանը նկատողությունը ըրա, որ ճիշտ էր, լավ էր, ամեն բան, բացական մի քիչ երկիչներն են փչացրել այդ երկերը, օպերայի երկիչները, երբ որ Կոմիտաս են երկը սարկել են, որ իտալական փոխել են իրանց կլասիկ կոկորտը, չի ընդարկվել իրանց, բայց Կոմիտասը այդպես չի երկրել, Կոմիտասը գրել է գեղեցիկ, ինչպես որ ժողովրդի երկերը, ժողովրդի
երկել է եւ ճիշտ է տարբերվել է աներ որ պաշտպանես դուք դից տարբերվել է հենց կոմիտասնա հիմա ես ուրիշ բան եմ դա ասեմ թերևս հագարագես ինձի բայց իմ գարզիկն է չեմ ասել ճիշտ եմ ինձ համար նույնիսկ Սայատնովան հայկական երաշխություն չէ ոչ Սայատնովան հայկական երաշխություն չէ Սայատնովան Սայատնովայական երաշխություն է ամեն մի աշուգունի իրան ոչը չէ ասեմ ինչու համար Գոմիդասյան երաժշտությունը մեր հայկական ինքնությունն է, որ ինքը թափարեցավ քյուղերը, գավառները, լսեց այդ երաժշտները հավաքեց։ Բայց ինքը հիմա օրինակ մար ցուն երկեր ունի, չէ՞։ Այո, ունի։ Ուրեմն Ջիվան Կասպարյան երաժշտություն է։ Ես ալ ունեմ Պահակին երկեր 80-ը ավելի Սարգի Մուրադյան երաժշտություն է։ Հայկական չէ։ Ես ինձ իմ երաժշտությունը հայկական չէ։ Խոսքերս հայերեն է, որտեղ հայերենս ավելի լավ է, քան թե ասենք գերմաներենը կամ ճապոներենը։ Հայերեն խոսքեր կգրազեմ։ Հասարին չէ ուզում եմ ասել։ Ուզում եմ հասկանամ ձեզ, բայց ես չեմ եղաթում ես Սայատովան գսիրեմ, չգարձեք չեմ սիրեր։ Սայատովան, նույնիսկ ատմարտիկները որ կնատադում են որ իր խոսքերը հայերեն չեն եւ այն սխալ են։ Սխալ են։ Որովհետեւ դա մարդի ինչ որ գիտեր լեզու։ Ինքը ապրել է Վրաստանում։ Օկեյ։ Պաշկաստանում է։ Իր քիչած լեզվով գրել է։ Այն ժամանակ ահա 4-500 տարի առաջվա պատմությունը։ Ճիշտ է, բայց չեմ ուզարկել։ Հայերենն էլ ուրիշ բառեր են օգտագործում։ Դες ասում ա «Թամամ աշխարհ պտուտ եկա»։ Թամամ խոսքը արդեն թամամ։ Այդ օ Ջավահիր չեմ գեր ինչ բառերը։ Այո, Ջավահիր, Ջավահիր ինչա գիտես։ Գիտեմ, ինչ է գիտես։ Չեմ գնար մեղադրել, որովհետև ինքը այդ շրջանը, որ ապրեցավ այդ մարդը, այդ անձնավորությունը, այդ լեզուն էր, որ խոսվեր։ Հիմա ես ալ եթե հոնձնված լինեի, ո՞ մեզանայի, այդպես պիտի խոսեի։ Լեզուն, բայց երաժշտությունը զուր։ Երաժշտության համար զուր։ Այդպես է 100%-ով հավատա ինձ։ Գհավատամ։ Հավատա ինձ։ Սայատնովային եւ Կոմիտասին դրանք մեր։ Չէ, Կոմիտասին սալիկ չունի։ Հիմա ուր որ երթաշ աշխարի 4 կողմը, որտեղ որ երկես, որտեղ որ նվագես, մարդիկ պիտի խենթանան։ Չէ, որպես լավ երաժշտություն։ Իմ ասած սա է, հիմա աշխարի մեջ ուր որ երթաս, իսպաներեն ֆլամենկո մյուզիկալս էս, գիտես որ իսպանական է։ Չէ, մեկը չի գնարս էլ։ Նման հայկական է։ Կոմիտասը որ լսես, Արամ Խաչատուրյանը նույնիսկ ինքը օգտագործեց, չէ որոշել իր։ Ես ասեմ ես։ Տասական երաժշտության մեջ։ Ես չեմ ուզում ձեզ հետ ոչեմ, բայց ես շատ լավ գիտեմ այդ պատմությունները։ Կոմիտասը մշակել է ժողովրդական երգեր։ Այո։ Կոմիտասը։ Այն ինչ որ մենք ունենք։ Այո, ինչ որ մենք ունենք, եւ ինքն էլ ունի իր երգերն էլ ունի, մոտ 300-ից ավել 350 երգ մշակել է Կոմիտասը։ Եվ այն երգերը, որ ոդի տակ գցած կորած, մոլորած են, այդ երգերը այսօր դարել է մատենադարան, կլասիկա։ Կարող ես ներկայանաս աշխարհին, որ ես հայ եմ, այսպիսի երկեր ունիմ, այսպիսի երաշխություն կա։ Խենթանալի երաշխություն են դրանք, եթե չէ, երաշխությանը չի, այսինքն ես մինակ բարքին նվագել։ Դեսագը ասելու համար։ Պետք է ասեմ, որ օպերային երկիչները Կոմիտասը երկեցին, Կոմիտասի ցածրացածին։ Երբեմն Սայատնովայ այն երկում փորձում են երկել, գիտես, այսուհետ իր հասկանում եք։ Իսկ Սայատնովան, տեսեք, ուրիշ աշխարհանում չեմ տալիս։ Սայատնովան նախ ինքնուս է։ Բայց ինքը իր Վրաստանի ոչն ունի։ Ինքը Վրաստանում է մեծացել։ Եվ հրաշք երաշխություն է դա։ Մի յուրահատուկ այ ոչ է, դες աշուղաշոտը ունի իր ոճը։ Այո։ Շերամը ունի իր ոճը։ Ամեն մեկը տարբեր են։ Ես շատ աշուղների երգեր չեմ սիրում։ Խոսքերը, փիլիսոփայությունները սիրում, այն օնակ ջիվանա, փիլիսոփայա։ Ու երգերն էլ իրա քիչ են, բայց հրաշք են։ Ձախոր դորեր, նայ։ Այո, այո, աշտ։ Սպիտակ մազեր նոր ոճ։ Հին արմատներուն երտանան։ Այո, սրանք գիտեք ինչ են, սրանք ազգնա հենց մեր ներկայացրել են Հայաստան հայ ժողովուրդ։ Եվ նույնպես Կոմիտաս, Սայատնովա, սրանք արդեն մեր մեծություն են։ Տեսնենք մասնակցողներ ունենք, բայց անչափ խորտավոր խոսակցության մեջ մտանք, որ քիչ մտժվար մի դեռ որ արդեն ունենանք։ Գիտեք, այսինքն բավական ինչ որ է պատասխանենք առաջ։ Այո, հրամեցեք։ Բարև ձեզ։ Բարև, մի քիչ ծածր, եթե կարելի է շատ բարձր։ Այո, բարև ձեզ։ Բարև Սարգի։ Այո, այո։ Սրտե, իս սրտե ողջունում եմ հաղորդում եմ։ Եվ բարի գալուստ է հարդարժան հույրին։ Մեր Ջիվան Գասպարյանին։ Մեր Ջիվան Գասպարյանը ինքը հայ անձի նվիրյալն է։ Իր գործով, իր ինչա։
Եվ իր խոսքերը շատ լավ ասեց։ Մի ժամանակ Մարիկյան կար, Անասյանին ներկայացրեց։ Այո։ Անգամ ներկայացրեց, անգամ ներկայացրեց, բերեց, հասցրեց Արամ Խաչատրյանի բանին, հավասար։ Բայց իր գործիքն է անշուշտ։ Բան չունեմ ասելու, դե հասի, խոսի, իրանքունի, թիվի լինենա, իրա ուրիշ ետենա։ Բայց մեր հայրենակից է երկրորդից բարձրացավ ու ասեց, ընկերներ ասեց, տիտաններին այդպես մի էժանացրեք, տիտաններին կերեք տիտաններ մնան, ոչ թե Օնասյանի հետ տիտանին բերեք համեմատեք։ Հիմա մեր Ջիվանը շատ լավ ասեց, որ պետք է ամեն մեկը իր տեղը մնա, մեծությունները իրենց տեղը մնան։ Հիմա գիտեք, մարդիկ կան երգում են, լավ են անում, բայց դրանք որ ես տներում ներկեն, ավելի լավ կլինի։ Տները փակեն, լուսավորները փակեն ու մտեն միայն տաններ երկեն։ Դեմ դուրս չգան, ժողովի մոտ դուրս չգան, ավելի ամեն ինչ խառնված, խառնեցին ամեն ինչ։ Շնորհակալ ենք ցանկացած գնով։ Շատ ճիշտ պատասխանեցիք։ Տերն ասեցին, հակառակ է ճակատը քուչից խոսալու համար։ Եղած է։ Շնորհակալ եք, ներող կնեք ինձ Ե, չէ, չէ, ինչու ձեր գարձիկը հարկելի է, ինչու չէ, այո, ռամեցեք, հալո, հալո, զարմալի աս տելևոն չի գարձան սարկել, բանից վակսին գաբել են, իմ ինչ հրմակ դուզեն, գիտեք ինչ է, ամեն մարդաշուրի գարձիկ ունի, ես բոլորի գարձիկը գարկեմ, ոչ իմ գարձիկս 100 դոգոշ ճիշտ է, ոչ քոնը, ոչ ադը, ոչ միսինա։ Գիտեք ինչ է, որոշ բաներ կա, որ անշուշտ 60-70 դոգոշ կգնա ճիշտ լինել, բայց 100 դոգոշ մեկը չի կարող ասել, որ իմ տեսակետից ճիշտն է։ Նայած ինչ բաներ կան, որ 100 դոգոշը կարող ես պաշտպանես, բաներ կան, որ կասկածում ես, իհարկե պետք է գիտեք հետ, ես ոչ թե պետք է գնես կողքի, ասես չէ, ես ճիշտ եմ, դու ճիշտ ես, այդպես չի կարելի, պետք է ճշմարտության վրա խոսվի։ Ուսումնասիրված մեկ է, որտեղ որ կասկածելի է, այնտեղ կասկածելի, դու պետք է համաձայնես։ Բայց ես ինքս եթե չգիտեմ, բնականաբար ես ներկայացնեմ երկերը, չեմ ասում որ ասի անպայման թուրքերեն եք ամամայ մայր, ասում եմ օգնեցեք մեզ իմանանք, եթե իմանում եք, դուք էլ մասնակցեցեք, գիտեք ինչպես։ Այո, հրամեցեք։ Ասում ենք։ Հիմա հիմա լավ եմ, ինչեոր ձեր քննադատությունը լսեմ։ Բարև եմ։ Հրամեց եմ։ Ես ուզում եմ մի բան ասեմ, մենք երաժշտության մասին ենք խոսում, իսկ այդ տարազները մեր տատերը տատերներ հասել են, հուսեն են նույնանմար են հասել, որպես սաս են տրեցել են, մերոնք են սաս տրեց, իմ ես շորերը ում ենա։ Հետաքրքիր հարց եք տվե, ես շատ դրամասին ես ես ասեմ, 48 թվականին երկի պարի անսամբլը Թաթուլ Ալթունյանի անսամբլը մի նոր ծրագիր սարքեց մշո սասնա պարերի և հական այդ շորերը, որ այսօր են հակնում, այդտեղ մեծ քննադատություն եղա, որ այդ մեր ազգային հակուսները չեն, այդ շորերը նրանցն է, բայց մերոնք էլ են հակե, քանի որ ժողովուրդները միասին են ապրել, թուրքերը, կրդերը, հայերը միասին են ապրել, փոքր հասակից օգտագործել են, բայց ես 100%-ով գիտեմ, որ այդ հակուստները, որը որ հայկական տարազը բոլորովին ուրիշ է, քրդականը ուրիշ է, թուրքականը ուրիշ է, այո, տարբերություն կա։ Մի հատ քիչ դված էր, գիտես, Հայաստանում դարիներ, դարիներ առաջ եղել։ Մենք շատ գեղեցիկ հակուսներ ունենք, շատ հարուստ հակուսներ ունենք, եթե որևիցե մեկին ցանկություն ունեն ուսումնասիրելու, դիրք կա հատուկ, կարող են վերցնել ստուգված փիլիսոփաների ակադեմիայի բանի միջոցով և լուսատեսվե, կարող եք այդ գրքերը վերցնեք, օգտագործեք, նայեք։ Շնորհակալություն։ Դարազների համար ես ունեի շատ քեղեցիկ բոլոր բաներով, շրջաններով, այս շրջանը ոնց հայկական դարազներ էին, մի շրջանները և այլն, հետո տարբերություն ինչ էր քրդական, հայկական, թրքական դարազների, ասենց մի հատ հավաքորդը կար, գունավոր, հետո մի հոգի դարել էր, որ
գարտար բանաներ չփերավ եւ ճշմախտ ապարատի գորավ այդպես հազվագյուտ քիրկ մներ ժողովրդական մեջ։ Այո, ռամեցեք։ Հալո։ Հալո, լսում ենք։ Հատկիզ պետք է սարկեն։ Իսկ գիտեք ուրիշ բաներ ալ օրինակ եմ մենք չենք նկատի առնում, օրինակ ջաշերը, ջաշացանգերը, ջաշատեսակները, բոլոր թուրքական անուններ են ընդառաջ։ Անցյալ անգամ այդ մասին խոսել էինք, օրինակ ասում են դոլմա, սարմա, չեմպիրեր կեբաբ, եւ այլն չկեֆտա, չի կեֆտան մերը չի 100%-ով։ Անշուշտ չէ։ Կեֆտա ոնց կարելի է մերնելի։ Չէ, դոլման ալ ինչ։ Ուրիշ չեն գերել։ Չէ, բայց դոլման ալ թուրքական բար է։ Դոլմա եւ թուրքերն են եփում։ Ես չգիտեմ, բայց հիմա հարցեր դրված որ ադի հայկական է, թե թուրքական է։ Ադե իմ ասածը, չեմ ասում։ Ինչ հարցավայց ոչ մեկը չի կարող դրան ասել, որտեղ ով է մարդիկ միս աղացել են։ Բա ինչ-ի չեմ գերել, իրար նայելով սովորել են ինչ են։ Այո, ռամեցեք։ Այո, ռամեցեք։ Բարև ձեզ։ Այո, մեր հյուրը ներկա, Ջիվագասարյանը։ Այո։ Բավականա, որ մեր հայ ժողովրդի բացը ներկայացուցիչն ամբողջ աշխարհի մեջ։ Իրան որպես մենք հասկանում ենք, թե ով է հայը։ Ինքը կարողանում է հայ ոգին արտահայտել աշխարհին։ Շատերը չեն կարողանում։ Բայց ես ինչ եմ ուզում ասել։ Մեր հայ ժողովուրդը երբ ճարտարապետ է, երբ բարձրնակարգի երգիչ է և երգահան է, մեր հայ ժողովուրդի մեջ ամեն բան բարձրնակարգի դու կարող ես տեսնել։ Ու ես երբեք չեմ ուզի, որ մեր հայ ժողովուրդին համեմատեն որևէ ազգի։ Ինչի համար եմ ասում։ Եթե մեր հայ ժողովրդի հաստնվածքը բավականա, որ ցույց է տալիս մեր հայ ժողովրդի կեցվածքը, թե ով է հայը։ Եվ դա պատահական չի, որ ազգերը դարեր շարունակ ուզեցել են կոտորեն, որովհետև մեր ազգը միշտ բաց է երևացել։ Ես ինչ եմ ուզում ասեմ ուղղակի։ Մեր հայ ժողովրդի այսօրվա երգը նայենք։ Մեր երիտասարդները այսօր ինչքան վերելք են ապրում, մեր մուզիկան, մեր նվագախումբերը։ Ուղղակի ճիշտ է, բաներ կան, որ պետք է սրբագրվեն, բայց այլե մեր ժողովուրդը բարձր է։ Եթե ես նայեմ թուրքական մուզիկան օրինակ ձեր ալիքով, զանգվածել եմ, նույն մուզիկան, նույն տակտը, ոչ մի հետ ավելորդ, առաջ սիրում է, բայց հիմա որ սկսեցի ռեգուլար լսել, զգացում եմ նրանց մեջ հոգի չկա, ուղղակի մարդկանց ազդում են։ Բայց մեր հայ ժողովրդի երգերը, ես հիմա մեր հայկական երգերը, որ լսում եմ ու համեմատում եմ, ամեն ինչ հաճույք եմ ստանում, հաճույք եմ ստանում ուղղակի։ Ուրեմն, համեմատվեին որևէ ազգի, ասված սա ամեն ազգերորդն է, բայց մեր ազգը առանձնահատուկ Աստծո շնորք ունի։ Շնորհակալ ճամ։ Գիտեք ինչ է, երաժշտությունը ճիշտ ճաշի նման է, ես միշտ ասել եմ, նորեն կգրկնեմ, մինչև որ ժողովուրդը տեսնի, որ շատ գրկնում եմ ինքս, որովհետև ինչ որ սիրես, քեզ համարat հաջողալի է։ Եվ եթե դու ուզում ես, որ մեր երաժշտությունը իսկական հայկական երաժշտությունը մենք սովորենք եւ մեր սերունդներուն փոխանցենք, փոքր դարիքեն պետք է սկսենք։ Մեկը 50, 60, 70 տարեկանից հետո չես կարող ադոր լսողության այսօրվա մեր արվեստագետները բոլորը պետք է միասին հասկանան, որ մանուկները նոր 3-4 տարեկան երեխան ինչ է լսում այսօր, ինչ երգեր են լսում, իրանց ծրագիրը, ես օրինակ համար մեկ-մեկ ջղայնանում եմ, ասեմ ինչի պետք է արվեստը դառնա բիզնես, թող դա թող բիզնես լինի, բայց որոշ տոկոս, այսինքն էլի թող բիզնես լինի, ապրեն մարդիկ դրանով, բնական է, որ պետք է փող աշխատեն, ապրեն, ամեն մարդ մի գործով, այս մարդու գործը երաժշտությունն է, բայց ծրագիրը ճշտեն իրանց, ճիշտ ծրագրով երգեն, այն երգերը երգեն, որ չմոռացվես երեխաները, մեր երգերը օրինակ անենց երգեր ունենք, հայկական երգեր ունենք, որ դարերով 100 տարի եթե մի մարդը մի երգը երգում, ուրեմն կնշանակի այդ երգը ոչ թե աշխարակալ է, այլ չգիտեմ թե ինչ խոսք ասեմ դրանից հետո, ինչ խոսք կա։ Նայեք մեր կռունգը, կարելի է մոռանալ կռունգը։ Չէ, նման օրինակ շատ երգեր կան, բայց ինչ գիտեք, նայեք մեր ուրախ երգեր, շատ ուրախ երգեր են ունենք, չէ, մենք նրանք բախուր չենք եղել, սուտ բանը, որ ասում են հայը միշտ տխրել, հայը միշտ ուտող խմող կեսանով ժողովուրդ տեղը,
Ես գիտի տխել, եւ գիտի ուրախանալ, եւ գիտի։ Մի դարօնակ բան է, բայց իրենց ուրախ երկի ժամանակ դխուր խոսքեր ալ ունենա դարբեր։ Այս անճաշակություն։ Զավ, զավ, զավ գնացիր մորացիր, մերար մեռնում եմ։ Հայրենաց հողեր, երկիրաց ովեր, բուշուվանան, տավինք թուրքերին, բու պարմատրակ։ Ինչքան անգրագետ եւ ինչքան հիմար խոսքեր եւ երաշխություն իրար հետ չի սա։ Այո, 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 ասում եմ։ Հասկանում ես ոնց կարելի է դու հողեր տվել ես թուրքերին ու տրատակ բանում ես, ուրախանում ես այդ այս սա անգրագետություն արդեն։ Ինչպես որ անցյալ անգամ եւ մարդիկ միամիտ սա իհարկե։ Այո, չէ, թութակի նման։ Թութակի նման կրկնում են։ Անցյալ անգամ մի դիգին մասին եմ ես խոսում։ Այո, չէ, իմացա, անցյալ անգամ մի դիգին հերացայնեց, սա որնակի համար ծերասած նույնությամբ, սա հայկաչեր են երկում, ասում են թուրքը դարավ սպանեց սպաներ եւ հայկաչեր, հայկաչեր են երկում օրնակի համար։ Խոսքերը ես հիմա մոռացել եմ, ասա որ բոլորովին հագասական խոսքեր են, ինչ որ հենց դրանք ինքնուս ոչ պաշտոնական մարդկանց ստեղծած խոսքերն են, որ դժվարտաբար այսօր պետք է ասեմ, որ այո, բայց մեկ մեկ բան կա, որ գիտեք, մինակ գադարողները երկիշները չմեղատրենք, ժողովուրդն է պետք է մեղատրենք։ Եթե ժողովուրդը չբանչի, հիմա երբ որ դու երկիչից բանչում ես ասինչ բաները, քեզ ինքը ստիպված մտի դա, քանի որ վճարվում է, չէ՞։ Պետք է ժողովրդալ մարզվի, փոքր տարիքային երաշխիքին ժողովուրդը պետք է թույլ չտա, որ նման պետք է ասի, բայց ինքը ինչ ես երկում։ Հենց մի հատ կայնի, մի հատ լսենք այդ քու երկած երկը, այդ որ դու երկում ես հայրենաց հողեր, տվեց ինքը մի թուրքերին ու տակնել բարում ես, այդ ո՞նց է։ Հա, ինչպես անում, որ այդպես դու հողերը տվել ես, հետո բարում ես, պետք է տխրես հողերը։ Բայց միևնույն ժամանակ պիտի առնենք վաճառադան նման, խանութի նման, որ ու դեստեղեն է ծախում, չէ՞, մարդը հաջախորդը գալիս է, ասում է ինձ 1 կիլո ասկից դուր, 1 կիլո ան։ Այո, ինքը վաճառում չի կարող ասել, որ չէ, ադի ինչու, ասի լավ է, ադի լավ չէ, իմացա։ Ծախում է։ Չէ, գսեմ, որ երկուստեք պետք է լինի։ Երկուստեք։ Շատ ժամանակ չի մնաց, այո, հայրենագից հրամեցեք։ Բարև ձեզ։ Ալոսում ենք։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ Իվան Գասպարյանին։ Մի քիչ հեռու կարող եք երթալ տելևիզիոնից կամ տելևիզիոնից չեցնել, որտեղ արցական կա, լավ չենք հասկանում։ Այո։ Okay, այո։ Եղավ։ Ուրեմն ինձ ձերքում Ադանայ ողբը երկի առերը կա։ Այո։ Երկարանը։ Այո։ Շատ հին երկարան, որ կարող է 30 թվականների կամ 28 թվականների երկարանը։ Այո։ Հնգարանային բան է, էլի։ Այո։ Ու դրա մեջ չի գրածվում, սա հայկական երկեր են, այդպես առաջուխներ, բաներ, բոլորը երկերը նրա մեջ կա։ Բայց հեղինակի անունը չկա, չէ՞, ասում է ժողովրդական։ Ժողովրդական է դրածածը։ Ճիշտ այդ է։ Հայկական ժողովրդական։ Հայկական ժողովրդական։ Այո։ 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 Դրա ժողովրդական է, մեր հայկական երկարանի մեջ է դրած։ Եվ այդ երկարանի մեջ կա բոլոր կոմիտասի երկերը։ Հա, Կոմիտասան շուշ, Կոմիտասի մասին մենք ասելիք չունենք։ Կոմիտասը։ Ուրեմն դա էլ է հայկական, էլի հետո։ Չէ, հայերը իհարկե հայկական երկեր են, ուղղակի խոսակցությունը նրա մասին է, որ եւ թուրքերն են երկում։ Էտա։ Եվ թուրքերը չեն ասում, որ աս հայկական է, իրենք մնա որպես երկ են երկում։ Իվան Գասպարյանի երկերը, որը ինքը հին վաղտում երկում էր, այ դրանց բոլորը կա է, այս երկարանից մեկ, էլի։ Այ շատ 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 հին մի գնար, անշաբալ դարեց մի աներ մեր բարեկամ, ասա գիտես։ Եթե եմ նվագող եղի վաղտին, դե որ կի եմ եղի, լան գիտեն է մեր իտ, լան գիտեն է, դե համա ես երկարանը իրա երկերը հետը մի աստին։ Վրախ եմ, շրագան եմ։ Շրագալչուն, 52 տարեկան չէ՞ արդեն, ի՞նչ է ասում արդեն, արդեն 30 տարվա բանի մասին երկարաններ ավելի հին են։ Այո, Ռամեսեք չեմ գերատքիցը գոքոր, ինչ եղա, բայց լսում ենք, չի աշխատում արդ մեկը, ֆակսին գավել են։ Այո, Ռամեսեք, հալո, այո, խնդրեմ, լսում ենք ձեզ, տելեֆոնը բացել են, չեն խոսում։ Ինչ որ է շատ ժամանակ չի մնաց այդ երրորդ քիզի վրա։ Ուրեմն շատ շնորհակալ եմ, որ կարողացար մեր մոտ գալ ժամանակին, քեզ առավոտ գանուխ բերին այստեղ։ Հիմա այստեղից ուր ես գնալու։ Ես հիմա այստեղից գնում եմ Փարիզ, համեր գնեմ ամսի 6-ին, ամսի 8-ին։ Ամսի 6-ին այստեղ Լոս Անջելեսում։ Ոչ, Փարիզ։ Օ, Փարիզ, Փարիզ։ Ֆրանսիացիների հրավերքով գնում եմ սոլո համեր գնում եմ։ Ահա։ Եվ ամսի 8-ին մեկնում եմ
Երևան եւ Ռուսաստան տուր ունիմ, հետո արդեն նորից էլ Եվրոպա պիտի գնամ։ Կարելի է ուզում է շարունակել նվագը։ Առանջում սայով։ Այդպես է, իսկական արվեստակետ այդպես է, արվեստակետի համար դարիք չգա, ժամանակ չգա, ժամանակամիջոց չգա։ Գիտեմ, որ ժամանակը շատ սուղ է, մենք կահագի ժամանակ խլեցինք ձեզանից ձեր։ Ինձ համար մեծ հաջող է ասիկա, գիտես ինչպես ես գրնամ ժամերով, հիմա եթե գոքորանդեն նշաններ չնե, որ վերջացավ, վերջացուսեք և այլ ընգրնամ դեր 4-5 ժամ սեր ես զրուցել ձեզ իպես հյուրերի հետ։ Այսի վերջինը մինակսեմ, որ պետք է ները, գներեք մեզ եթե ունեք առակ հարց, որովհետև մեր ժամանակը վերջացել է, այո։ Հալո, այո, եթե կարելի է, որովհետև շատ ժամանակ չկա, հրամեցեք, լսում ենք։ Ուզում եմ տեսնելով մեր հյուրին իրավեր մազերը, ուրախ կլինեի, որ միշտ տեսնեինք պարոն Ջիվան Գասպարյանին, նրա խոսքերը մեր համար մեծերից են, խոսքեր են, մարգարիտներ են, որ խոսք ասաց, որ բաներ կան, որ 100%-ով չի կարող ժխտել։ Պարոն Սարգսի, կուզեմ որոշ քննադատաբար մոտենալ ձեզ, մեծությունները պետք է քննադատություն ընդունեն, շատ անգամ հաղորդաշար պետք է ցուցադրվեր ցեղասպանության ժամանակ, և մենք մերժեցինք կլոս սեղանը, քանզի որ 100%-անով ցեղասպանությունը եղել է, կլոս սեղանը մենք մերժում ենք, բայց դուք ձեր հաղորդաշար ժամանակ միշտ նշում եք, որ որ եսպանական է, ինչպես որ չինական երաժշտություն լսես, գիտես որ չինական է, նույնպես հայկականը այդ ձևով կարող է բացատրել։ Հետևելով ձեր այս հաղորդաշարը, ընդհանուր այնպիսին մտնոլորտ է ստեղծում, որ դուք իհոգուտ ձեր հաղորդաշարի բնույթը իհոգուտ գալիս է ոչ մեզ, դուք բերելով երկերօրինակները միշտ այնպիսի վիճակ եք ստեղծում, որ ծնունդը հայկական չէ, արմատը հայկական չէ։ Փաստեցեք, փաստեցեք, ես ձեզ առիթ եմ տալիս, պետք է ուրախանաք, ուրախ լինեք, որ դուք մեջտեղ կաք, ինչպես ասավ երկարանը կդավ, երկարանը քանի դարի էր չեր նայազատ մարդը, հավանաբար 100 դարի չեր նայազատ երկարանին, ասի պատճառը եղավ, որ երկարանը բանան այ է մեզի զանգե։ Կապույտ էկրանից նայողները միշտ զարգանում են, հաղորդաշարը անցկացնողները պետք է այնպես անեն, որ ավելի սերմանեն ազգայինը։ Շատ լավ, հիմա մեր մայստրոն Ջիվան Գասպարյանը ձեզ համար օրինակ մի չէ, որ բերել ենք, որ ձեզի լուսաբանե որոշմաներ։ Մայստրոն լուսաբանե, դուք իրեն որոշ չափով չկարողացաք նրա ստուկը թեքել, բայց շատ անգամ այնպիսի անձանց եք բերում, որ դուք փորձում եք մտքերի ստիպողական կարծիք ստեղծել, բայց հաղորդողների մեջ այնպիսիները կան, որ ակունքներ չունեն այդպիսի, շատ հեշտ են, ժողովուրդը այնպես է, որ շատ հեշտ է ականջին լսվելու դեպքում թեք այս կողմ, այն կողմ։ Ուրեմն որ մենք ընդունում ենք, որ շատերը գիտեն, որ թուրքերը վերցրել են և այստեղից և այնտեղ։ Լավ, այդ ձեր կաղապարն է չէ, ձեր գարձիկն է չէ։ Մեր գարձիկը չէ, ձեր գարձիկն է, հիմա ինչ որ դուք ասեցիք, ոյ մեկ դված քրական իրողություն չկա դոր մեջ, հատիկա ձեր նկատողությունն է, ձեր գարձիկն է, ընդունեցեք հատիկա, ձեր անձնական գարձիկն է։ Երբ որ կան, ունեցել ենք մշակումներ, գնացել են ժողովրդների մեջ են մտել մեր երկիչները, մեր ասաղերանգությանը լինի, Կոմիտասը լինի, Սայատովան լինի, դրանց վրա շուկ խծել խոսքերով չի կարելի։ Իրավունք ունեք, եթե այդպես է։ Սերումներ կան, որ ձեր հաղորդաշարով են մեծացել, լսել։ Այո։ Հիմա ինչ խոսք, գնահատելի, թերագնահատելի երևույթներ կան, բայց դրա տակ են մեծացել, բայց առավելի ևս, երբ որ դարձրվի ավելի մշակված ձևով, ավելի գնահատելի կլինի, ինչ որ գլուխ են խորարում։ Որքան ներողություն, որքան ավելի մշակված կարող է լինել, երբ որ Անասյանը, Միրզոյանը, պրոֆեսոր Խրլոբյանը և ուրիշ հիմա երաժիշտները Ցանգկովիչ չէ, մեր մայստրոյի նման մարդիկ, որ բերենք, որ լուսաբանեն և մեզի ցույց տան, թե որ մեկը ճիշտ է, որ մեկը սխալ է, ձեր ավելի ինչ կարող ենք անել։ Շատ շնորհակալ ենք։
Մներեք քիչը ժամանակ անցավ, վերջին խոսքերը ասել գունեք։ Չէ, գիտեմ ես, գուզեմ որ մարդիկ մասն եթե չմասնակցեն, լուսաբանություն չլինեն։ Այո։ Ես կարող եմ ասեմ, մեր սիրելի ժողովրդին, իհարկե, այս եղերնի օրերն մեր բոլորի տրամադրությունները կոտրված են նման հարցերի շուրջ խոսել, կամ եթե մի քիչ էլ ասենք այնտեղ չխոսելի, մարդիկ բորբոքված են այսօր, որովհետև այտենց տուն չկա, այդպիսի հայ չկա, որ այսօր ինքը չմտածի այդ մասին, այդ իր երկրի կոտրվածքի մասին, իր հողերի մասին եւ իր պապերի մասին, իր տատերի մասին, իր թորնիկների մասին, որ ինչքան անմեղ երեխաներ կոտորվել են ու գնացել անմեղ։ Իհարկե ես ուզում եմ խորը ցավակցություն հայտնեմ մեր հայ ժողովրդին, քանի որ վաղը չեմ իսկ արդեն եղերնի օրն է։ Պետք է ասեմ, որ ինձ արդեն երկրորդ անգամ Թուրքիա հրավիրում են ապրիլի ամսին։ Ես երկու անգամ վերջել եմ իրանց և զարմանալին ինչ էր, որ այս անգամ հայերն էին հրավիրում ապրիլի 25-ին։ Ես ասեցի, դուք ինչ եք մտածում, որ ապրիլի 25-ին, և այդ համերգը հայերի համար է, թե թուրքերի համար։ Ասեց, գիտեք, պարոն Գասպարյան, այս համերգը ազատ համերգ է, դալիճը մեզ տվել են։ Ես ասեցի, գիտեք ինչ, եթե միայն լիներ համերգը հայերի համար և նվիրված լիներ եղերնի համար, ես մեծ սիրով կգայի, բայց քանի որ պետք է համերգին մասնակցեն և թուրքեր պետք կան և բան, ես այդ համերգից հրաժարվում եմ։ Եվ անցյալ տարի էլ նույնպես հրավիրել էին ապրիլի 8-ին, այո, իհարկե հասկացան, սիմֆոնիկ օրկեստրի հետ դինամիկ ֆիլմերի բոլոր այդ երաժշտությունները նորից հրաժարվեցի։ Գիտեք ինչ կա, մենք ամեն մեկս պետք է մտածենք, որ մենք հայ ենք, մեր երեխաները պետք է դաստիարակվեն հայ, ոչ միայն քաղաքական պոլիտիկայի մեջ, այլևս առաջի հերթին հենց երաժշտության, գիր, գրականության մեջ, որ միշտ մնանք հայ, մանավանդ օտար երկրների մեջ։ Ես իմ շնորհակալություն հայտնում։ Չէ, մենք շնորհակալ ենք ընդհակառակը, որ չմեջեցիր եկար։ Այո, և բոլորին ողջույն, բոլոր մեր հայ ժողովրդին։ Եվ քեզյալ հաջողություն և առողջություն, ամենակարևորը առողջություն։ Գոգոր գներես, մի քանի րոպե անցավ, հարգելի բարեկամներ, մինչև հաջորդ շաբաթ, ցտեսություն։